Ենթադրենք, մեզ դրված է ինչ-որ A թիվ, և դրան գումարում ենք ինչ-որ B թիվ, ահա, և ստանում ենք ենթադրենք C. Մեզ դրված է, որ A-ն և B-ն իրացիոնալ թվեր են, ահա, գրենք, որ այս երկուսը իրացիոնալ են, իրացիոնալ, ահա. Մեզանից պահանջվում է պարզել, թե ինչպիսին է C թիվը, այն ռացիոնալ, թե իրացիոնալ թիվ է. Խորհուրդ եմ տալիս դադարեցնել տեսանյութը և փորձել ինքնուրույն մտածել այս հարցի շուրջ։ Կարծում եմ դուք մի փոքր դժվարացաք այս հարցին պատասխանելիս, քանի որ իրականում այս հարցը հստակ պատասխան չունի։ C թվի իրացիոնալ և ռացիոնալ լինելը ամբողջությամբ կախված է նրանից, թե ինչ թվեր են A-ն և B-ն։ Ենթադրենք A-ն հավասար է B-ի և B-ն էլ հավասար է 1 - B։ Ահա ունենք այսպիսի երկու իրացիոնալ թվեր, սրանք երկուսն էլ իրացիոնալ են։ Եթե մենք սրանք իրան ենք գումարում, եթե p-ին գումարենք 1 - p, մենք կստանանք 1, որը ռացիոնալ թիվ է։ Կամ նույնը կարող ենք վերցնել օրինակ արմատ 2-ի դեպքում, եթե մենք ունենք արմատ 2 և մյուս թիվն էլ 1 հանած արմատ 2-ն է, 1 հանած արմատ 2, ապա այս դեպքում մենք կունենանք նորից պատասխանը 1, որը ռացիոնալ թիվ է, բայց մենք կարող ենք ունենալ նաև հետևյալ տարբերակը, ենթադրենք մենք ունենք p և b-ն էլ ենթադրենք հավասար է արմատ 3-ի, ահա, այս դեպքում մենք կունենանք p գումարած արմատ 3, որը իրացիոնալ թիվ է, ահա, տեսնում եք, մի դեպքում մենք ունենք երկու իրացիոնալ թվեր, որոնց գումարը ռացիոնալ թիվ է, և մյուս դեպքում նորից ունենք երկու իրացիոնալ թվեր, որոնց գումարը այս դեպքում իրացիոնալ է։ Նշանակում է, երբ մենք իրան ենք գումարում երկու իրացիոնալ թվեր, անհրաժեշտ է իմանալ, թե ինչ իրացիոնալ թվեր են, որպեսզի հասկանանք, թե դրանց գումարն ինչպիսին է լինելու՝ իրացիոնալ թե ռացիոնալ։ Շատ լավ, հիմա եկեք անդրադառնանք երկու իրացիոնալ թվերի արտադրյալին։ Ենթադրենք, մենք ունենք երկու իրացիոնալ թվեր՝ A և B իրացիոնալ թվեր, որոնց արտադրյալը ենթադրենք հավասար է C-ի։ Հասկանանք, թե ինչպիսին է C-ն, այն ռացիոնալ թե իրացիոնալ թիվ է։ Նորից, երկու իրացիոնալ թվերի արտադրյալի ռացիոնալ և իրացիոնալ լինելը կախված է այդ երկու իրացիոնալ թվերից, թե ինչ թվեր են դրանք։ Եթե վերցնենք A-ն հավասար է 1 - B և B-ն էլ վերցնենք B, ինչպիսին կլինի դրանց արտադրյալը։ 1 - B անգամ B հավասար է B - B, որը հավասար է 1-ի, որը ռացիոնալ թիվ է, ահա, ռացիոնալ, ստացվում է երկու իրացիոնալ թվերի արտադրյալը հավասար է ռացիոնալ թվի, նույնը եթե մենք ունենայինք ենթադրենք 1 - արմատ 5 և անգամ արմատ 5, այս դեպքում մենք նորից կունենայինք 1, որը նորից ռացիոնալ թիվ է, բայց եթե մենք ունենայինք ենթադրենք p, որը բազմապատկում ենք p-ով, բազմապատկում ենք երկու իրացիոնալ թվեր իրարով, այս դեպքում մենք կունենայինք p² որը իրացիոնալ թիվ է, իրացիոնալ, ահա, տեսակ, այս դեպքում էլ երկու իրացիոնալ թվերի արտադրյալը եղավ իրացիոնալ, բայց այս տարբերակը միշտ չէ, որ ստացվում է իրացիոնալ, այսինքն միշտ չէ, երբ իրացիոնալ թիվը բազմապատկում ենք իրենով և ստանում ենք իրացիոնալ թիվ, տեսեք, եթե մենք բազմապատկենք արմատ 2-ը իրենով, արմատ 2-ով, ապա մենք կստանանք արմատ 2-ի 2-ի, որը հավասար է 2-ի, և 2-ն էլ ռացիոնալ թիվ է, ռացիոնալ, նշանակում է, երկու իրացիոնալ թվերի արտադրյալը կարող է լինել և ռացիոնալ, և իրացիոնալ, կախված նրանից, թե ինչ թվեր են այդ երկու իրացիոնալ թվերը։ Ուրեմն, մենք այսօր միասին հասկացանք, որ որևէ հստակ պատասխան չկա այն հարցին, թե ինչպիսին է երկու իրացիոնալ թվերի գումարը և երկու իրացիոնալ թվերի արտադրյալը։ Իրացիոնալ թվերի գումարը և արտադրյալը կախված են նրանից, թե ինչ իրացիոնալ թվեր են այդ երկու իրացիոնալ թվերը, որոնք մենք վերցնում ենք որպես գումարելիներ կամ որպես արտադրիչներ։